Ladies and gentlemen, when people discuss national security, they often focus on equipment, technology, or numbers. But when we speak about Romania, we must begin with a simple reality regarding the borders. Armenian borders are not just lines on a map. They are where security becomes real. Տիկնայք եւ պարոնայք, երբ մարդիկ քննարկում են ազգային անվտանգությունը, հաճախ կենտրոնանում են սարքավորումների, տեխնոլոգիաների կամ թվերի վրա։ Սակայն երբ որ մենք խոսում ենք Հայաստանի մասին, պետք է սկսենք մի պարզ ճշմարտությունից, որը որ վերաբերում է սահմաններին։ Հայաստանի սահմանները պարզապես գծեր չեն քարտեզի վրա։ Հայաստանի սահմաններում է դառնում անվտանգությունը իրական։ Every day, men and women stand in difficult conditions, often far from public attention, protecting those borders. Their presence is not symbolic, it is essential. And in such an environment, presence alone is not enough. A country needs readiness. It needs precision. It needs people who can act when it truly matters. Յուրաքանչյուր օր կանայք եւ տղամարդիկ կանգնած են դժվար պայմաններում, բավական հաճախ հեռու են գտնվում հանրային ուշադրությունից, գիզակետից եւ պաշտպանում են այս սահմանները։ Նրանց ներկայությունը պարզապես սիմվոլիկ չէ, այն կարևոր է, իսկապես կարևոր։ Եվ այսպիսի մի միջավայրում պարզապես նրանց ներկայությունը բավարար չէ։ Երկրին անհրաժեշտ է պատրաստվածություն։ Երկրին անհրաժեշտ է ավելի հստակություն եւ երկրին անհրաժեշտ են մարդիկ, ովքեր կարող են գործել այն ժամանակ, երբ դա իսկապես կարևորվում է։ This is where special forces play a critical role. These are not simply soldiers with additional training. What distinguishes them is their mindset, their ability to remain calm under pressure and make decisions when time is limited and uncertainty is high. Much of their work is unseen, but their value is clear. They give a country the ability to respond quickly and responsibly when serious changes arise. For Armenia, this capability is vital. Հենց այստեղ են հատուկ ուժերը կարևորագույն դեր խաղում։ Պարզապես զինվորներ չեն, ովքեր որ ստանում են հավելյալ վերապատրաստումներ։ Նրանց տարանջատում է իրենց մտածելակերպը, իրենց ունակությունը մնալ հանգիստ, խաղաղ, երբ որ ճնշում է գործադրվում եւ կարողանալ որոշումներ կայացնել այն ժամանակ, երբ ժամանակը սուղ է եւ շատ բարձր է անորոշակիության աստիճանը։ Նրանց աշխատանքի մի մասը չի երևում, սակայն արժեքները հստակ են։ Նրանք իրենց երկրին հնարավորություն են ընձեռում արագ արձագանքել եւ պատասխանատվություն ստանձնել այնտեղ, որտեղ երկրի առջև ծառանում են շատ լուրջ մարտահրավերներ։ Հայաստանի համար այս ունակությունը, այս կարողությունը էապես կարևոր է։ Armenia is a region where stability has never been guaranteed. Preparedness is not optional. It is a part of protecting the country and its people. But behind every capable unit, there is something more fundamental: training. Training is what turns individuals into professionals. Without it, even the best equipment has limits. With it, soldiers gain clarity, discipline, and the ability to work together under pressure. Հայաստանը գտնվում է մի տարածաշրջանում, որտեղ երբեք չի եղել անվտանգության երաշխիք։ Եվ այսպիսով պատրաստված լինելը Հայաստանի պարագայում պարզապես մի տարբերակ չէ, այն պարտադիր է, այն թույլ է տալիս պաշտպանել երկիրը եւ ժողովրդին, ազգին։ Սակայն յուրաքանչյուր մարտական ստորաբաժանում ունի ավելին, քան պարզապես սա, վերապատրաստումը։ Վերապատրաստումն է այն, ինչ անհատներից մարդկանց դարձնում է մասնագետներ, որովհետև առանց այդ հնարավորության, առանց վերապատրաստման, նույնիսկ լավագույն տեխնոլոգիական հնարավորությունները կլինեն սահմանափակ։ Իսկ այդ մարտական պատրաստվածությամբ կկարողանան Հայաստանի զինվորները ունենալ հստակություն, պատրաստվածության բարձր մակարդակ եւ կարողանան միասին աշխատել նույնիսկ շատ դժվարին պայմաններում։ From my experience, working with special operations personnel in different parts of the world, I have seen that trainings builds more than skills. It builds character. It creates discipline.
trust and responsibility. Qualities that cannot be developed in a moment of crisis, but only through consistent preparation. Ելնելով իմ փորձից, որը ես ունեմ հատուկ ջոկատայինների հետ, նկատել եմ, որ աշխարհի տարբեր վայրերում կա մի այսպիսի ճշմարտություն։ Այսպես վերապատրաստումը ավելին է, քան սոսկ հմտություններ տրամադրելը։ Վերապատրաստման պատճառով փոփոխվում է մարդկանց բնավորությունը, իրենց ունակությունը։ Այն ստեղծում է դիսցիպլինա, ստեղծում է վստահություն եւ պատասխանատվություն։ Այն հատկությունները, որոնք ճգնաժամային իրավիճակում հենց այդ պահին հնարավոր չէ զարգացնել, բայց դրանք կարելի է նախապատրաստել։ Training also shapes leadership. Those who lead must be able to make difficult decisions. Decisions that affect lives, that require judgment, maturity, and responsibility. And these are developed over time. But even as we speak about strength and preparation, we must remember something important. The goal of strong armed forces is not conflict. The goal is peace. Դասընթացները, վերապատրաստումները նաև շատ կարևոր են, որպեսզի հնարավոր լինի ձևավորել պատշաճ ղեկավար կազմ։ Ղեկավարները, առաջնորդները պետք է կարողանան ճիշտ եւ բարդ որոշումներ կայացնել բարդ պարագաներում, եւ այս ամենը կարող է մարդկանց կյանքի վրա անմիջական ազդեցություն ունենալ։ Եվ ուստի անհրաժեշտ է, որպեսզի նրանք կարողանան ճիշտ դատել, լինեն հասուն եւ պատասխանատու։ Իսկ այս հմտությունները կարելի է ձևավորել միայն ժամանակի ընթացքում։ Բայց մենք ձեզ հետ խոսում ենք ուժի մասին, խոսում ենք պատրաստվածության մասին։ Միևնույն է, մի կարևոր բան պիտի հիշենք։ Ուժեղ բանակի, բանակային կազմի նպատակը կոնֆլիկտը, հակամարտությունը չէ։ Նպատակը խաղաղությունն է։ Peace is not simply the absence of war, it's stability. It's the ability of people to live without constant fear about the future. It allows a nation to focus on development, education, and opportunity. For Armenia, peace is not a theoretical idea. Armenian history reminds us of hardship, but also of resilience. These same qualities can guide the country toward a more stable future. Խաղաղությունը պարզապես պատերազմի բացակայությունը չէ։ Խաղաղությունը կայունությունն է։ Հնարավորությունը, որ ընձեռվում է մարդկանց անդադ առանց վախի, ապագայամետ վախի ապրելու։ Սա թույլ է տալիս ժողովրդին ազգին կենտրոնանալ զարգացման, կրթության եւ հնարավորությունների վրա։ Հայաստանի համար սա պարզապես տեսական գաղափար չէ։ Հայաստանի պատմությունը անդադ հիշեցնում է մեզ այն դժվարությունների մասին, որոնք որ անցել է երկիրը, որոնցով որ անցել է երկիրը, եւ նաեւ դիմակայության։ Այս նույն հատկությունների, որոնք երկրին կարող են ուղղել դեպի ավելի կայուն ապագա։ Achieving peace requires responsibility. It requires strong institutions, leadership, and a commitment to stability. At the same time, peace must be supported by preparedness. A country that can protect its independence and territorial integrity is better positioned to maintain stability and avoid escalation. So the path forward is balance. Strength and dialogue must exist together. Preparedness and cooperation must work side by side. Խաղաղության հասնելը մեզ այնց պահանջում է պատասխանատվություն։ Պահանջում է, որպեսզի լինեն ուժեղ կառույցներ, լինի ուժեղ առաջնորդություն եւ խաղաղության, կայունության հանձնառություն։ Միևնույն ժամանակ խաղաղությանը պետք է նախապատրաստվել։ Այն երկիրը, որը կարող է պաշտպանել իր անկախությունը եւ տարածքային ամբողջականությունը, ավելի լավ է պատրաստված, որպեսզի լինի կայուն եւ խուսափի էսկալացիաներից։ Այնպես որ առաջ շարժվելու իրական տարբերակը հավասարակշռությունն է։ Ուժը եւ երկխոսությունը պետք է միասին լինեն։ Պատրաստվածությունը եւ համագործակցությունը պետք է լինեն միասին։ Peace is built step by step. But when it succeeds, the benefits are clear. A society focused on growth, opportunity, and the future. In the end, the strength of a nation is not measured only by its ability to defend itself. It is measured
by its ability to build conditions where peace can endure. Խաղաղությունը կերտում ենք քայլ առ քայլ։ Բայց երբ որ խաղաղությունը նահանջում է, խնդիրներ են ծագում։ Իսկ երբ որ հասնում է հաջողության, տեսնում ենք այն առավելությունները, որոնք որ հստակ են։ Եվ հասարակությունը կառուցվում է աճի հիման վրա հնարավորությունների եւ միտվում է դեպի ապագա։ Ի վերջո, կուզեի ասել, որ ազգի ուժը չափվում է միայն այն ունակությամբ, որ այն ունի ինքն իրեն պաշտպանելու։ Եվ այն ունակությամբ, որը թույլ է տալիս ստեղծել իրական պայմաններ, որտեղ խաղաղությունը կարող է հարատևել։ Closing my speech, I would like to say that I'm very honored to be part of this effort and to share my experience and knowledge with the fine members of the Armenian military. Thank you. Խոսքս ավարտելով, կուզեի ասեի, որ ինձ համար մեծ պատիվ է լինել այս կարևոր ջանքի մի փոքրիկ մասնիկը եւ